շարունակում ենք մեկնաբանել Ղուկասի ավետարանը։ Եվ ահա կհղիանաս և մի որդի կծնես, և նրա անունն էլ Հիսուս կդնես։ Այս ավետիսը միանգամից բացահայտում է մանկան ինքնությունը, նա պետք է լիներ Հիսուս, եբրայերեն Յեշուա, նշանակում է փրկիչ։ Այս անվան մեջ կարծես թե բովանդակվում է Քրիստոսի ամբողջ առաքելությունը։ Անունը հանդիսանում է անձի բացահայտիչը, նրա ինքնության խորհրդաբանական կենտրոնը, և Հիսուսը ի հայտ է գալիս որպես փրկիչ աշխարհի։ Եթե հին գտագարանում եղել են փրկիչներ, դատավորներ, ովքեր փրկում էին ժողովրդին արտաքին թշնամիներից, և դա եղել է ժամանակավոր փրկություն, այս երկրային աշխարհիկ փրկություն, ապա Աստծո որդին գալիս է, որպեսզի մարդկանց տա հավիտենական փրկություն, տա նրանց մի նոր կյանք, նոր ապրելակերպ, որը տևելու է ոչ միայն այս աշխարհում, այլ նաև հանդերձյալ կյանքում։ Քրիստոսի ամբողջ քարոզչությունը հիմնված է փրկության և հավիտենական կյանքի գաղափարի վրա։ Նա տալիս է մարդկանց իր ուսմունքը, իր ճանապարհը, նա ինքն է դառնում մարդկանց ճանապարհը, որպեսզի առաջնորդի նրանց դեպի փրկություն։ Փրկության գաղափարը ընկած է Աստվածաշնչի կենտրոնում, այն հիմնական տեղ է զբաղեցնում ամբողջ ծուրգրային ուսման մեջ։ Եթե հանենք փրկության գաղափարը Աստվածաշնչից, ապա այն դառնում է հերթական գրքերից մեկը, իսկ եթե փրկության գաղափարը հանենք մեր կյանքից, մեր քրիստոնյական հավատքից, այն դառնում է անպիտան և անիմաստ։ Հիսուս անունը հայտնվում է մարդկանց, որպեսզի մարդիկ ճանաչեն իրենց փրկչին և Աստված ճանաչողության միջոցով հասնեն հավիտենական կյանքի։